Ինչպես ներբեռնել և խաղալ PUBG Lite։ Այս պահին ձեր էկրանին տենում եք PUBG Lite-ի պաշտոնական կայքը lite.pubg.com։ Պետք է գրանցվել առաջին հերթին։ Սեղմում եք այստեղ։ Ստեղի մոտ արդեն ամեն ինչ կա, գրում եք ծննդյան օր, ամիս, ամսաթիվ եւ այլն, հետո անցնում եք download եւ արդեն մտնում եք ձեր account-ով։ Download բարձա։ Արագ անցնեք ինստալացիա, ես ամեն ինչի հիմա մանրամասն ցույց չեմ տալի, որովհետև հազիվ գցել եմ, չեմ ուզում բան անեմ, հարամ եմ ինչ-որ մի բան։ Download, ինստալացիա, next եւ այլն, run չեք անում։ Սկզբից չեք բացում, փակում եք ինստալատորը։ Հաջորդ, ProxyCap։ Ինչի համար է այս ծրագիրը։ Այս ծրագիրը մեզ միացնում է Թայլանդի IP հասցեին, այսինքն մենք իբր Թայլանդից ենք մուտք գործում, որովհետև գիտեք, բետա տեստ է, հասանելի է միայն ասիական երկրներում, Թայլանդ, Բրունեյ, չեմ հիշում։ Download X64, ասեմ, եթե 32 բիթանոց օպերացիոն համակարգա ձեր մոտ չի աշխատելու, որովհետև PUBG-ին ուզում է միայն 64 բիտ։ Քաշեցիք սովորական next ինստալացիա Թայլանդի IP հասցե ստանալու համար։ Google-ում post եք տալիս հետևյալ արտահայտությունը Thailand SOX 4 proxy։ Մտանք ամենաառաջինը։ Filter SOX 4 Filter proxy server։ Գտանք Bangkok։ Copy եք անում ես, գցում եք այստեղ, անպայման SOX 4, port, copy եք անում, գցում եք այստեղ, հաջորդ, անցնում ենք rules, այստեղ իհարկե ձեր մոտ ոչ մի բան չի լինի, նույնն էլ proxy-ն, պետք է ստեղծեք, rules, ստեղծում ենք quick add rule-ով, proxy-ն ընտրում ենք default, ծրագիր ավելացնելու համար specify ու ընտրում եք PUBGLite Launcher։ Ձեր մոտ կարող է գցած լինի C program files x86 PUBGLite պապկայի մեջ launcher-ը։ Իմ մոտ կոնկրետ ես D-ի վրա եմ գցել, որտեղ SSD-ի վրա չեմ ուզում ավելորդ տեղ զբաղեցնել։ SSD-ն շատ թանկ է։ Launcher-ը բացրեցինք ստեղ, այստեղ երևալու է այդ launcher-ը, այսքանից հետո նոր միայն բացում եք launcher-ը, մուտք են գործում այն տվյալներով, որոնցով որ գրանցվել եք PUBG Lite-ի սայթում, մուտք, error-ին ուշադրություն մի դարձրեք, եսա կանցնին, ստեղ ձեր մոտ առաջինը բերելու է install, 2 GB է, Install անելուց առաջ հանգիստ կարաք անջատեք ProxyCap-ը, ներքևում, տրեյում, աջ կողմը, ժամացույցի բանի մոտերքը, աջ կլիկ եք անում, Disable ProxyCap ու անպայման ժամն եք փոխում, դնում եք Bangkok, ժամային գոտին +7, Երևանի ժամով որ մտնեք, չի թողելու։ Ինստալացիա արեցինք, ProxyCap-ը միացնում եք, ինչի ենք անջատում, որովհետև քաշելուց կարող է շատ դանդաղ քաշի, որովհետև դուք proxy-ով կպած եք Թայլանդի սերվերին, որը հաստատ այն արագությունը չի տա, ինչ որ ուղղակիորեն դուք ձեր ինտերնետով քաշեք։ Անջատեցիք, քաշեցիք, միացրեցիք։ ProxyCap-ում rules բաժնում, երբ որ launcher-ը ավելացնեք, ամենասկզբից launcher-ը որ ավելացնում էինք, որ թույլ տալ բացեինք, հետո ներբեռնեինք եւ այլն։ Double click programs
այս հատվածով add տենում եք էկրաններին, հուսով եմ։ Add-ի վրա սխմում ենք ու ես նկարագրության բաժնում էլի տեղադրած կլինի կլիենտ PUBG-ից մի երկու բան կա, որ անպայման պետք է գցել, բացի այս Launcher-ից, որը ամենասկզբում ավելացրինք, 1, 2, 3, սրանք էլ պետք է ավելացվի, որ չերեզ այդ proxy անցնի, չերեզ այս ծրագիր անցնի ու արդեն խաղի մեջ մենք կարողանանք ներկայանանք որպես Թայլանդից խաղացող։ Start։ Նայում եք, ժամը փոխած է, ProxyCap-ը միացրած է, ամեն ինչ արած է, գնացինք start։ Հիմա լոբիում ուշադրություն պետք է դարձնեք, որ անպայման ProxyCap-ը միացրած լինի, ժամը փոխած լինի Թայլանդի ժամ, հակառակ դեպքում ձեր մոտ կբերի պատուհան, որ բետա տեսն առայժմ հասանելի չէ ձեր տարածաշրջանում։ Խաղը շատ թեթև է, շատ թեթև է, տեսեք, ես խաղում եմ լրիվ ուլտրայով ու ստաբիլ ինքը խաղացվում է։ Start։ Ping-ի խնդիրը մինիմալի հասցնելու համար։ Ստեղ ենք, այսինքն այս sandbox-ում ենք, սպասեցինք։ Այնքան ենք սպասում, մինչև տալիս են 60 վայրկյանը, որից հետո սկսվելու է։ Վայրկյանները գնացինք։ Սխմում եք Windows կնոպկեն, ProxyCap-ը ու ուղղակի անջատում եք, որ ping-ի խնդիր չունենաք։ Վերջ։